Տաղանդավոր սերունդը ներկայացնում է։ Կրթության, մշակույթի, սպորտի լավագույններ, ազգային մանկական մրցանակաբաշխություն։ Գլխավոր հովանավոր Աշտարակ Կաթ ընկերություն։ Աշտարակ Կաթ, Սարի Կաթի ուժը։ Հովանավոր Հայկական ծրագրեր ընկերություն։ Աջակիցներ՝ ազգային մանկական մրցանակաբաշխություն։ Լավագույն կատարող նոմինացիա անցնում է Ռազմիկ և ընկերներ խմբի վոկալիստ Ռազմիկը և անցնում է նա Սոնա Գուլխասյանին 2005 թվականի Բուլղարիայում միջազգային մրցույթի երկրորդ մրցանակակիր, 2008 թվականի Եգիպտոսում միջազգային մրցույթի երրորդ մրցանակակիր, 2011 թվականի Եվրոպոփ Կոնտեքստ, Բեռլիներ Պերլե 2011 թվականի Գրան Պրի Շահով։ Նա իրոք լավագույն կատարողն է և նա դեռ իր խոսքը ասելու է։ Բրավո։ Սոնա, դու բան չունես ասելու։ Իհարկե ունեմ, շատ շնորհակալ եմ այս մրցանակի համար, Ռազմիկ քո խոսքերի համար, իսկ նույն կարծիքը ես քո մասին ունեմ։ Ազգային մանկական մրցանակաբաշխություն։ To the song here in my heart, a melody I start but can't complete. Listen to the sound from deep within, it's only beginning to find release. Oh, the time has come for my dreams to be heard. They will not be pushed aside and turn into your own darkest moon. Listen, I am alone at a crossroads. I'm not at home in my own home, and I'm trying
ազգային մանկական մրցանակաբաշխություն։